Քանի դեռ դերակատարներդ նույնն են, դու փրկություն չունես։ Ուրեմն ոտքի կանգնիր և զգաստացիր, հայ ժողովուրդ, հիշիր, որ մենք այսօր հնձում ենք այն, ինչ մեր նախորդները ցանեցին մեզ համար։ Ուրեմն վաղը նշանակում է մեր սերունդները պիտի հնձեն այն, ինչ մենք այսօր կցանենք նրանց համար։ Ուրեմն առավելևս դու հուսահատվելու իրավունք չունես թեկուզ սերունդների համար։ Գլուխդ մի կախիր, գլուխդ մի կախիր, գլուխդ բարձր, հայ ժողովուրդ, հիշիր, որ Աստված միշտ քեզ հետ է եղել, Աստված միշտ քեզ հետ է։ Ոտքի կանգնիր, հայ ժողովուրդ, ոտքի կանգնիր, հայ ժողովուրդ, գլուխդ բարձր, հայ ժողովուրդ, ոտքի կանգնիր, հայ ժողովուրդ։